ցանկացած ստրես, լինի դա հետպատերազմյան ստրես, լինի դա ստրես նրանձնային կոնֆլիկտների պատճառով, հա, կամ ինչ-ինչ խնդիրների պատճառով, ստրեսը ինքը միշտ ընթանում է նույն этапներով, նույն փուլերով եւ նույն փոփոխություններն է իրականում մեր օրգանիզմում ֆիզիոլոգիական մակարդակի վրա թողնում, հա, իր հետքը թողնում եւ փոփոխությունը թողնում, բայց շատ մեծ նշանակություն ունի թե մեր մտքում ինչ փոփոխություն է տեղի ունենում, հա, ինչպես ենք մենք վերաբերվում նրան, ինչ է կատարվել մեր հետ եւ վերայի մասշտաբորման տեսանկյունից։ Իրականում, եթե մենք ֆիզիոլոգիական տեսանկյունից ստրեսին նայենք, ես հիմա կսահմանեմ իհարկե ստրեսը, հա, որովհետեւ ամեն մեկս մեր ձևով ենք ստրեսը պատկերացնում, բայց կա ունիվերսալ սահմանում ստրեսի։ Ամեն դեպքում, տեսեք, մենք կենսաբանական էակ ենք մեր էությամբ եւ ինչպես կենթանիները կտանեին ստրեսը ֆիզիոլոգիապես, այնպես էլ մենք ենք տանում, այսինքն փոփոխությունները նույնն են, բայց եթե կենթանու մոտ դա մնում է այսպես ասած ուղակի հիշողության մեջ եւ ֆիզիոլոգիական մակարդակի վրա, մեր մոտ գնում է կոգնիտիվ վերաիմաստավորում։ Մեր համար, երբ որ ստրեսային իրավիճակից մենք դուրս ենք գալիս, դեռ ստրեսը չի ավարտվում, մեկ-մեկ նույնիսկ նորասկսում, եւ ինչքան հետաձգվում է եւ ժամանակը հեռանում է հենց բուն ստրեսային իրավիճակից, այնքան կարան մեր ապրումները նույնիսկ ավելի ուժեղ դառնան, ոչ թե թույլ, հա, դա կախված է նրանից, թե ինչպես մենք կսկսենք վերաբերվել եւ ինչպիսի մտքեր, գաղափարներ կունենանք նրա վերաբերյալ, թե ինչ կատարվեց մեր հետ։ Հիմա փոքրիկ sense կարճ սահմանում, հա, Հանս Սելիեի ոնց որ ստրեսի հեղինակի սահմանումը, որ ստրեսը դա մեր օրգանիզմի ոչ սպეციფიկ ռեակցիան է ամենատարբեր անսպասելի ազդակների նկատմամբ։ Այսինքն այդ ոչ սպეციფიկ ռեակցիան հենց ստրես է, եւ այդ տեսանկյունից ամբողջ մեր կյանքն է ստրես։ Երբ որ մենք ապրում ենք ու եղանակի փոփոխությունն է լինում, կտրուկ, դա ստրես է։ Երբ որ մի բան չի ընթանում այն ընթացքով, որով մենք արդեն սովոր ենք, սովորական է մեր համար, ստրես է։ Հիմա ցանկացածից, եթե անգամ կուիրախի գցավա ու ստիպված լինենք դիմել բժշկի, դա մեծագույն ստրես է լինելու յուրաքանչյուրիս համար։ Եվ այնքան ավելի ուժգին է ստրեսը, որքան այն մեր համար անսպասելի է։ Երբ որ մենք սպասում ենք, մենք արդեն որոշակի բլոկեր հասցնում ենք դնել ստրեսի դիմաց եւ լինում ենք նախապատրաստված։ Իսկ ինչքան անսպասելի ազդակը, արդեն բնականաբար այնքան նաեւ կլինի մեր համար մեր օրգանիզմի արձագանքը անսպասելի։ Մի գիտելիք էլ, հա, սենց ունիվերսալ գիտելիք ստրեսի մասին, որ այն միշտ ընթանում է որոշակի փուլերով։ Եվ ունի 3 հիմնական փուլ, որից առաջինը մոբիլիզացիայի կամ տագնապի փուլն է։ Դա հենց այն պահն է, երբ որ կոնկրետ հստակ մենք բախվում ենք, հա, ստրեսի հետ։ Ինչ է լինում առաջինը, հա, երբ որ մենք օրինակ ինչ-որ մի իրավիճակում ենք գտնվում, որը մեր համար ստրեսային է, ցնցող է, միանում է միանգամից մի պաշտպանական ռեակցիա, որը կոչվում է չի կարող պատահել, հա, այսինքն մերժման մեխանիզմը, մենք փորձում ենք մերժել, մենք չենք հավատում, թեկուզ մեկը մի քանի վայրկյան, մեկը բավականին երկար, միջև մի տարի, միջև մի հիմա էլ կան մարդիկ, որ չեն հավատում միջև վերջ, որ կատարվել այն, ինչ որ կատարվել է։ Ու սա այդ առաջի մերժման, հա, պաշտպանական մեխանիզմը ինքը շատ կարևոր նշանակություն ունի մեր համար, որտեղ այդ մի քանի վայրկյանում անգամ հասցնում է մեր օրգանիզմը վերակառուցվել, վերապատրաստվել եւ պատրաստվել ստրեսին դիմավորելու, այսպես ասած։ Ու իրականում ասեմ ձեզ, որ շատ հաճախ նույնիսկ այդ ստրեսի ընթացքում հոգեբանները իրենք գիտեն, որ հաճախ պետք էլ չի մարդուն խանգարել, որ ինքը ստրեսը հաղթահարի ու ստրեսից դուրս գա, որովհետեւ մենք էլի կկրկնեմ ու դա հպարտությամբ ոչ թե հակառակը, որ մենք կենսաբանական էակ ենք ու մենք ստրեսին հարմարվելու ադապտացիայի շատ ուժեղ, շատ հզոր մեխանիզմներ ունենք։ Իրականում հոգեբանը պետք է միջամտի ու օգնի մարդուն, երբ որ մարդը ինքը գիտակցում է, որ իր այդ ներքին ռեզերվները, իր ուժերը, ռեսուրսները չեն հերիքում, ու ինքնագնահատական տվողը մենք ինքներս ենք։ Ստեղ հարցը այն է, որ մեկ-մեկ այնքան ենք ուշացնում, որ արդեն ի վիճակի էլ չենք հասկանալու մեր ուժերը հերիքում է թե չէ, ու այստեղ արդեն հոգեբանները, մասնագետները են գնում ընդառաջ մարդուն օգնելու համար, ասելու՝ գիտես, դու քո հետ կատարվում է այնպիսի մի բան, որ դու արդյունավետ չես պաշտպանվում, քո մոտ չի ստացվում, դիմի, մի անհանգստացի, ոչ մի վատ բան չկա այդ դիմելու մեջ։ Մի խոսքով, երբ որ մենք մոբիլիզանում ենք,
Սա շատ հետաքրքիր, կարելի է համեմատել UPS-ների հետ, ինչա մեր հետ տեղի ունենում, այ ինչպես է, եթե հոսանքը գնա, մեր համակարգիչները UPS-ի շնորհիվ կկարողանան որոշ ժամանակ հոսանքից օգտվել եւ մենք ժամանակ կշահենք անջատելու, նախապատրաստելու համար տեխնիկան, այն չվնասելու համար։ Նույն ձևով, երբ որ մարդը բավականին ուժգին ստրեսային իրավիճակում է գտնվում, միանում են մեր օրգանիզմի պաշտպանիչ համակարգերը, կոնկրետ անունը, տամ սիմպաթիկ, ուրեմն սիմպաթիկ վեգետատիվ նյարդային համակարգը, հա, պարասիմպաթիկի փոխարեն։ Եվ մենք սկսում ենք, բարև ձեզ, սպառել մեր օրգանիզմի ռեզերվները։ Ինչը շատ լավ է, որ մենք այդպիսի սիստեմա ունենք, համակարգ ունենք, հա, բայց ամեն դեպքում մենք արդեն սպառում ենք։ Այսա պատասխան կլինի այսպիսի մի հարցի, ինչու ուժեղ ստրեսի մեջ կամ որևէ էքստրեմալ իրավիճակի մեջ գտնվող մարդը կարիք չունի սնունդի, կարիք չունի ջրի, կարիք չունի հանգստի, չի զգում շոկ եւ չի զգում ցուրտ։ Ինքը լրիվ մոբիլիզացած է ու կենտրոնացած է խնդիրը վերացնելու վրա, որտեւ ինքը այդ պահին օգտագործում է իր օրգանիզմի ռեզերվները, այն ինչ որ մեր մեջ կա, պահած պաշարները, հա, եւ այդ մոբիլիզացիայի փուլը ինքը կարիա միջև 10 օր բավականին ասենց արդյունավետ աշխատել։ Բայց ցանկացած օրգանիզմ, հա, ունի իր սպառումը եւ մենք ուզենք թե չուզենք, ընկնում ենք դրանից հետո դիմադրության կամ ադապտացիայի փուլի մեջ։ Եվ հետո այն տեխնիկաները, որ ձեզ կներկայացնեմ, ինչպես կառավարել ստրեսի տարբեր փուլերում, մենք կարող ենք տարբեր տեխնիկաներից օգտվենք ինքներս մեզ օգնելու համար։ Հիմա ինչա տեղի ունենում դիմադրության փուլում։ Իրականում, եթե ստրեսը թեթև է լինում, տանելի է լինում, մենք արդեն կարողանում ենք գտնել ինչ-որ ձևեր, թե ինչպես այդ ստրեսը հաղթահարել, հա, օրինակ վթար է տեղի ունեցել կամ մեզ կոպտել են, անպատվել են, մենք այդ վթարի մասին մտածում ենք, օրինակ, վсё, անցանք առաջ, կամ ինչ-որ պաշտպանական, ինչ-որ մի ուրիշ բան։ Մենք երեք, երբ որ հետ էինք գալիս Արցախից, ճանապարհին տեսանք, մտել էինք Գանձասար, հետ գալուս տեսանք շատ վատ վթար, հա, զոհով վթար, եւ ամեն մեկս մեր պաշտպանական մեխանիզմը միացեց, մեկ ասեց գոնե աղոթել է եկեղեցում, հետո այդ վթարը տեղի ունեցել, մյուսը ասեց, որ դե անզգուշության հետևանք է, այսինքն ամեն մեկը միացրեց իր ինչ որ միտքը, որը իրեն օգնեց այդ պահին մի կերպ կտրվել այդ ստրեսից ու անցնել առաջ, շարունակել ճանապարհը։ Հակառակ դեպքում, եթե մենք մնում ենք այդ իրավիճակում, ստրեսը գնալով ավելի ծանրանում է։ Դա իհարկե ծանր ստրես էր, ուղղակի անձնական չէր, որովհետև չէինք ճանաչում նրանց, ում հետ այդ դեպքը պատահել է, դրա համար բոլորս կարողացանք մոտավորապես 2 ժամից այդ ստրեսը հաղթահարել, թեպետ եթե լրիվ հաղթահարած լինեինք, երևի հիմա ձեզ չէի պատմի, այսինքն այո, միևնույնն է, որոշակի նստվածք, նույնիսկ տեսեք այդպիսի բաները, որոնք մեզ անձամբ չեն վերաբերվում, ի շնորհիվ մեր հայելային նեյրոնների, երևի լսել եք շատերդ, որ ունենք հայելային նեյրոններ, այսինքն մենք արձագանքում ենք դիմացինի եւ ուրախությանը եւ ցավին, դա մեր մեջ որոշակի արձագանք գտնում է։ Ամեն դեպքում արդյունավետ էին պաշտպանության միջոցները եւ շուտով այդ ստրեսի ազդեցությունը դուրս կգա։ Բայց տեսեք, եթե ստրեսը շատ ուժեղ է լինում, թվում է թե մարդը գտել է հաղթահարման ուղիները, բայց շարունակում է դեռ UPS-ի վրա մնալ, այսինքն դեռ չի միացնում նորմալ իր նյարդային համակարգը եւ սպառում է ռեզերվները, այս դիմադրության փուլը ինքը տևում է միջև մի տարի, 1.5 տարի, այ հիմա շուտով մի տարին է մեր պատերազմի սկզբից, մեկնարկից, եւ իրականում կան մարդիկ, որոնք բավականին արդեն բարձր մակարդակի հասել են, նույնիսկ այն մարդիկ, որոնք կորուստներ են ունեցել, ինչ որ ձևով վերաիմաստավորումներ որոշ չափով արդեն տեղի են ունեցել, որ մարդիկ ինչ որ ձևով գոնե կարողանում են գնալ առաջ, հա, այսինքն այ դա այն ժամանակն է, որը օգնում է անգամ ամենածանր ստրեսից, ինչ որ ձևով, ինչ որ ուղիներ, իհարկե կյանքը երբեք էլ նույնը չի լինում, բայց արդեն կարողանում եք նաև հասկանալ, թե ինչպես շարժվել առաջ։ Իսկ եթե մարդը չի կարողանում այդ դիմադրության փուլում հասկանալ, ինչպես շարժվել առաջ, ցավոք սրտի ինքը ընկնում է ստրեսի երրորդ փուլի մեջ, եւ այդ երրորդ փուլը դա հյուծման փուլն է, այսինքն ցավոք սրտի անխուսափելի են արդեն որոշակի խնդիրներ, դա կլինեն նևրոտիկ խանգարումներ, դեպրեսիաներ, այս վերջերը շատ են խոսում, հաստատ լսած կլինեք, հոգեմարմնական
փոփոխությունների մասին, դրանք ինչերն են, օրինակ մենք կարող ենք ունենալ աղեստամոքսային տրակտի խնդիր, սրտանոթային համակարգի խնդիր, կարող ենք միզասեռական համակարգի խնդիր ունենալ, բայց պատճառները ոչ թե մարմնական են, այլ այն հոգեբանական տրավման, որը միջևեր շարունակում է մեր մեջ ապրել, բայց մենք ձև չենք գտնում իրեն արտահայտել էմոցիաների տեսքով եւ ձև չենք գտնում ինչ-որ ձևով կիսվել ու ազատվել իրենից։ Նաեւ այդ հյուծման փուլում կարող է լինել այսպես կոչված հետտրավմատիկ սթրեսը, որի մասին շատ եք լսել, հա, ու պատճառը հետտրավմատիկ սթրեսի անպայման այդպես մեծ ծանր տրավման է, որի ականատես է եղել մարդը կամ որի մասին լսել է ու ընկել է ազդեցության տակ այդ սթրեսի, հա, բայց ինչով է տարբերությունը ուրիշ սթրեսներից, որ հետտրավմատիկ սթրեսի ընթացքում մարդը զգում է այն ինչ որ իր հետ կատարվել է առաջի փուլում, սթրեսի են տագնապի մոբիլիզացիայի փուլում, նույն ձևով, նույն վառ ձևով, ոչ մի բան իր համար փոխված դեռ չի լինում։ Ես կուզեմ ձեզ բերեմ օրինակը Վիետնամի պատերազմի, որ պատկերացնեք, ուրեմն երբ որ 10 տարի անցել էր Վիետնամի պատերազմից հետո, որոշեցին Ամերիկայում շատ սենց շուքով նշել եւ վետերաններին, մասնակիցներին, հերոսներին հրավիրել, մեդալներ հանձնել, շնորհավորել, որ իրենք անցել են ամբողջ այդ պատերազմով, բայց որքան էր զարմանքը, երբ որ սկսեցին զանգել այդ հեռախոսահամարներով եւ գրեթե ոչ մեկին չգտան։ Հետո սկսեցին հասցեներով գնալ եւ մի մասին գտան ուղակի այսպես վերմակի տակ պարկած քայքայված վիճակում, մի մասը նարկոմանիա արդեն ունեին այդ նարկոտիկ կախվածությունը, մի մասը ալկոհոլիզացվել էր եւ այդ ժամանակ լուրջ սկսեցին հասկանալ, որ հերիք չի մարտի դաշտից հետ վերադառնալ կենթանի։ Շատ հաճախ մտքով մենք շարունակում ենք մնալ մարտի դաշտում։ Եթե մեր ձեռքերի վրա զոհվել է մեր ընկերը, եթե մենք տեսել ենք բազմաթիվ մահեր, եթե մենք տեսել ենք այնպիսի տեսարաններ, որոնք ցամար նախատեսված չէր մարդու աչքը, հաճախ մենք չենք կարողանում այդ պատկերները դնել մի կողմ, եւ չնայած մենք ֆիզիկապես վերադարձել ենք, բայց հոգեպես մենք մնում ենք այնտեղ։ Ու այ գիտնականները սկսեցին գլուխ ջարդել, թե ինչպես օգնել մարդկանց հետ դառնալ։ Շատ անհաջող փորձերել է արվել, հաջող փորձերել է արվել օգնելու։ Օրինակ, սկզբում մտածում էին, որ շատ օգտակար է, եթե անմիջապես պատերազմից հետո հավաքել զինվորներին, ու որ իրենք սկսեն իրար խմբով պատմել նրա մասին, ինչ են վերապրել, ու շատ հաճախ այդ մեթոդը կիրառել էին, հա, այդ փաստորեն այդ կիսման իրար հետ էմոցիաների մասին խոսելու մեթոդը, բայց հետո եկան այն եզրակացությանը, որ չէ, դա ավելի է թարմացնում, ոնց որ մարդը ուզում այդ վիճակից դուրս գա, բայց մենք անընդհատ մի բան էլ հարմար պայման ենք ստեղծում, որ մարդիկ իրար հետ անընդհատ ու անընդհատ վերապրեն ու ագրեսիան ավելանում, էմոցիոնալ ոչ ստաբիլ ֆոնն ավելանում ու հրաժարվեցին այդ մեթոդից։ Հետո սկսեցին օգտվել մի շատ զարմանալի մեթոդից, որը իրականում կին է հայտնագործել ու շատ անսպասելի։ Խոսքը գնում է Ֆրանսիս Շապիրոյի մասին, հա, ֆրանսիացի հոգեբանի մասին, որը, ուրեմն, տեսեք ինչ հետաքրքիր պատմություն է դա եղել։ Ինքը իրեն շատ վատ լուր, կորստի մասին լուր են հայտնում այն պահին, երբ որ տանը լիքը հյուրեր է ունենում, եւ այդ շոկից ու որպեսզի ոչ մեկ գլխի չընկնի, թե իր հետ ինչ է կատարվում, ուղղակի դուրս է գալիս մաքուր օդի, դրսում լինում է շատ ուժեղ քամի եւ ծառերը գնում գալիս շարժվում են, ինքը պարալիզացված են լուրից, որը ստացել է, միայն կարող է նստել ու նայել ծառերի։ Եվ ի զարմանս իրեն, երբ որ հետ է վերադառնում մի ժամ հետո, ահագին հանգստացած ու լավ է լինում։ Եվ այստեղից գալիս է շատ հետաքրքիր մի եզրակացության, որ մեր մարմինը նաև կրիչն է մեր սթրեսի։ Եվ աչքի շարժումներն են, որ իրեն օգնել են, որ ինքը այդ սթրեսից կարողանա ահագին ազատվի։ Եվ ծնվեց մի մեթոդ, որը հիմա ամբողջ աշխարհում կիրառվում է, մի քիչ Հայաստանի համար է դժվար կիրառելի, կոչվում է IMDR, այսինքն աչքերի բիբերի շարժման մեթոդը։ Երբ որ մենք խնդրում ենք, որ մարդը կենտրոնանա այն տրավմատիկ իրավիճակի վրա, որը իրան ամենաշատն է տանջում, որտեվ իրականում հետ պատերազմյան շրջանում, այսինքն ոչ թե ամբողջն է հիշվում, այլ կան կոնկրետ պատկերներ, որոնք ասես դաջվում են ու իրանք են ասես մնում
դուք կասեք, հա, կամ կհաստատեք, կամ կմերժեք, ու երբ որ մարդը կենտրոնանում է դրա վրա, մենք օգնում ենք իրեն, որ ինքը աչքերը շարժի մտածելով, որոշակի ամպլիտուդայով մտածելով այդ ստրեսային իրավիճակի, գտնվելով այդ իրավիճակում. Այդ աչքերի շարժումները թույլ են տալիս իրավիճակային իհարկե, բայց թույլացնել այդ զգացողությունը. Այդպիսի մեխանիկական մեթոդին ամբողջությամբ կողմ իհարկե ես չեմ կարող լինել և շատ հոգեբաններ չեն կարող լինել, կարելի է օգտագործել միայն երբ որ մարդու կողմից ամեն ինչ իմաստավորված է, ամեն ինչ արխիվավորված է, ինքը հասել է ինչ-որ պատասխանների ինքը իր համար, և մեկը չի կարողանում ազատվել, հա, այսինքն կարծես թե ամեն ինչ իր համար պարզ է, ինքը պատրաստ է առաջ շարժվել, բայց չի կարողանում. Այդ դեպքում այս մեթոդը իրոք օգնում է. Մի մեթոդ էլ կա, ինքը շատ պարզ է, և իրականում ակնաբուժներն են օգտագործում, էլի աչքերի հետ է կապված. Ով աչքի խնդիր ունեցել է հոգնածություն աչքերի, կիմանա այդ վարժությունը, երբ որ խնդրում են, որ նայել մոտիկ կետի, շատ մոտիկ ու փոքր կետի, հետո նայել շատ հեռվում գտնվող մի օբյեկտի, հա, այսինքն թվում է, թե ստրեսը մենք մեջն աստեղ, բայց գիտեք, ես որտեղից գիտեմ իրականում այդ ականջների բլթակի մասին, ժողովրդական իմաստությունից, շատերն են պատմում, հա, որ դա իրենց այդպես հանգստացում է, բայց ցավոք սրտի հիմա մի քիչ ավելի սենց հումորային նաև էլեմենտ մտցնելու համար ձեզ ասեմ, թե ինչ դաժան բաներ են, ժողովրդական բաներ են արվել այդ պատերազմյան շրջանում, այսինքն օրինակ մայրը իմացել է իր որդու կորստի մասին, բայց իրեն սկսել են ուժեղ ճմկտել հետ բերելու համար, և հետո ինքը մի քանի ժամ հետո տեսել է, որ ամբողջությամբ կապտուկների մեջ է, հա, կամ ուշքի բերելու համար ենքան են ապտակել, որ ինքը հետո ուղղակի այդ ապտակներից հետ չի կարողացել գալ, կամ հա ամբողջությամբ այդ ջուրը, այդ ամեն ինչը ինքը աբսուրդի հասնող այն ամենն է, ինչ որ չի կարելի անել, բայց իրականում եթե որոշ էլեմենտներ օգտագործել, կարող է և մարդուն այդ պահին, այդ շոկի պահին, պահից հանելու համար կարող է և օգտակար լինել, հա, այսինքն ամեն ինչ չափի ու ճիշտ, այտես եք մեղմ շոյելը բլթակի կարող է հանգստացնել, թե պետ, տեսեք, հիմա անցնենք փուլերի, հա, ես մի փոքր հենց հետ տրավմատիկ, հետ պատերազմյան ստրեսի մասին խոսեցի, բայց եթե մենք հիմա անդրադառնանք առանձին փուլերի, առաջի փուլում, տեսեք, մտածենք, թե ինչը կարող է օգտակար լինել, այստեղ նույնիսկ ձեզանից յուրաքանչյուրը կարող է որպես հոգեբան աշխատել, այսինքն մոբիլիզացիայի ու տագնապի փուլում, ու հաստատ մեր տղաները մեկը մյուսի համար եղել են այդպիսի հոգեբան աջակցություն ցուցաբերող, երբ որ դու դիմացինին ուղակի ասում ես, ես քո կողքին եմ, և հիմա այս պահին այնտեղ, որտեղ որ դու ես, ապահով ա, այսինքն նույնիսկ եթե մենք կարողացել ենք մարդուն հեռացնենք շատ վտանգավոր գոտուց մի փոքր ավելի անվտանգ գոտի, և ասում ենք մարդուն այդ խոսքերը կողքից, դրանք կարող են օգտակար լինել, բայց տեսեք, գրքերում դասականորեն գրված է, որ տենց շատ ուժեղ ստրեսի մեջ գտնվող մարդուն կարող է օգտակար լինել, եթե իրան թեթև շոյել, հա, կպնել ձեռքին, այսինքն որ ինքը զգա, որ մենք իրա կողքին ենք, բայց այս շատ և շատ մեր հերոսացած տղաների, մայրերի հետ շփվելուց մենք հասկացանք, որ ոչ մեկին էլ հաճելի չի շփումը սուր ստրեսի փուլում, այսինքն երբ որ մարդը շատ սուր, նորը, լուրը իմացել, երբևիցե իրեն դիպչել, կպնել, ոչ մի դեպքում չի կարելի, միակ բանը, որ մենք կարող ենք անել, ոչ կպչուն ձևով լինել մարդու կողքին, ու շատ լավ 6-րդ զգայարանով մարդը զգում ա, որ ինքը մենակ չի, որ օգնությունը կա իր կողքին, հա, ու ամեն րոպե կարող է հասնել, մենք կարող ենք ջուր առաջարկել, մենք կարող ենք ասել ես քո կողքին եմ, հա, մենք կարող ենք ասել դու մենակ չես, այդ բարերը մարդուն մաքսիմալ բավական են, որ ինքը հասկանա, որ այն հարազատները, այն բարեկամները, այն ռեսուրսը, որ ինքը ունի ընկերների տեսքով, իրա կողքին է, բայց կպնել իրան ոչ մի կերպ, մենք չպիտի անենք դա, ուղղակի լինենք կողքին, դա բավարար է, քանի որ ինքը կենտրոնացած է իր մտքի ու ներքին ապրումների վրա, մի կողմից մեզ անհրաժեշտ է իրեն հետ բերել, բայց դիպչելը կարող է իրեն ավելի շուտ հետ բերել, քան ինքը պատրաստ է դա անել,
Այսինքն այդ պահին, այդ մի քանի րոպեվա ընթացքում, այդ մի քանի գուցե ժամի ընթացքում կատարվում է ամենակարևոր ներքին աշխատանքը։ Մարդը վերապրում է իր ստրեսը, ունդ որում, մեկը կարա քարանա, մեկը կարա գորա, ու նույնիսկ այդ գորալը մենք պիտի ընդունենք ու չընդհատենք, քարանալը պիտի ընդունենք ու չընդհատենք, ուղղակի լինենք մարդու կողքին, մինչև ինքը պատրաստ լինի դուրս գալու այդ իրավիճակից։ Օրինակ կարող ենք իրեն խնդրել, որ տեսեք, հոգեբանության մեջ ընդունված չեն փակ հարցեր, միշտ ասում են տվեք մարդուն բաց հարց, որին ինքը այո կամ ոչ չի կարա պատասխանի, բայց այդ սուր ստրեսի փուլում մենք կարող ենք ասել, ես քեզ հարց կտամ, դու աչքերով արա, հա, ուղղակի բացի փակի աչքերդ կամ գլխով արա, հա, թե չէ, հա, այսինքն կարճ հարցեր ենք ուղում մարդուն, որ ինքը մեզ հուշի, թե ինչը կարող է իր համար այդ պահին լինել օգտակար, ջուր ա ուզում, ուզում ա տեղաշարժվել, ուզում ա տեղափոխվել, հարցրեք, ուզում ա մաքուրոթի դուրս գալ, ինչ ա ուզում այդ պահին ինքը անել։ Ուրեմն կան այսպես կոչված ելես առաջի փուլի համար, այսպես կոչված հողակցման տեխնիկաներ, որոնք տեխնիկի զազիմլենիա ռուսերեն, ինչ են իրենց ներկայացնում, քանի որ մարդը մաքսիմալ կենտրոնացած այրա ներքին ապրումների վրա, ինքը կարծես կտրված լինի հողից, հա, ներկայից, ու մենք իրան կօգնենք, եթե օգնենք, որ ինքը զգա, որ ստեղ ա, հիմա ու ստեղ ա, բայց կպնել չենք կարող, դրա համար մենք իրեն խնդրում ենք, որ զգա հատակը ոտքերի տակ, կամ օրինակ շատ օգնում ա, շատ շատերը հետո են արտահայտվել, որ իրանց համար ամենաօգտակար խորհուրդն ա եղել, որ ասում ես կենտրոնացի շնչառությանդ վրա, ուղակի շնչի ու արտաշնչի, ստացվում ա, հա, ու խնդրել, որ խորը շնչի, արտաշնչի, այդքանը բավարար ա, այսինքն, այս առաջի փուլում ինչքան պարզունակ են մեր հրահանգները ու օգնությունը, այնքան ավելի շատ ենք օգնում, կարևորը չենք վնասում մարդուն։ Երբ որ մենք օգնում ենք դիմացինին, մենք մաքսիմալ օգնում ենք ինքներս մեզ, միշտ մենք ունենք ուժ դիմացինին ուժ տալու, նույնիսկ եթե չունենք ուժ, ինքներս մեզ ուժ տալու, եւ ինքը, հա, բայց անում ենք, ու շատ եւ շատ ծրագրեր հիմնված են հենց դրա վրա, որ դու մի պահ կենտրոնացի դիմացինիդ վիճակը գնահատելու եւ իրեն օգնելու վրա, դրանով դու մաքսիմալ օգնում ես ինքդ քեզ, դա մեկ, ու դա միանշանակ մեր տղաները արել են մարտի դաշտում այն բոլոր պատմությունները, որ մենք լսել ենք, հենց այդպես էլ տեղի ա ունեցել, մեկը մյուսին օգնելով են կարողացել այդ վիճակից դուրս գալ։ Հիմա երկրորդը, շատ կարևոր բան, որ հնչեց ձեր խոսքում, ինքնաճանաչման կարևորությունը ստրեսից դուրս գալու համար, ուղղակի դա ոնց էլ մի քիչ, տեսեք, այդ պահին, երբ որ մենք շոկի փուլում ենք, մենք այդ պահին չենք կարող անգամ մի վայրկյան տրամադրել ինքնաճանաչման համար, բայց երբ որ դուրս ենք գալիս, մոբիլիզանում ենք արդեն, եթե մենք մեզ լավ ենք ճանաչում, մեզ շատ ավելի հեշտ է ստրեսը կառավարել, եւ հիմա մենք իրոք դպրոցներում, բուհերում պիտի սովորեցնենք մեր ուսանողներին եւ աշակերտներին, եւ ինքներս սովորենք մեր ինքնաճանաչումը խորացնել, որովհետեւ հետո այդ դժվար իրավիճակներում մենք կկարողանանք ավելի հեշտ մոբիլիզանալ եւ ստրեսից դուրս գալ։ Բոլոր այդ արևելյան մարտարվեստները, որոնք կան, դուք գիտեք, որ իրենք ոչ միայն կռվելու արվեստներ են, իրենք միանշանակ ներքին կենտրոնացման, այդ հոգևոր ինչ-որ հոգեվիճակի մասին չի, հա, ու այդ դա արվում է ի սկզբանե ինքնաճանաչման հիման վրա ու ինքը սկիզբն ա ստրեսի կառավարման։ Ինչ կարելի ա անել, հա, ոնց կարող ենք խորացնել ինքներս մեր ճանաչումը։ Մի քանի ճանապարհներ կան, ուրեմն մեկը, եթե գիտակցական մակարդակի վրա վերցնենք, դե միայն գիտակցականը չի, չէ, կարող ենք մենք հազար անգամ հարցին պատասխանենք ով եմ ես, բայց ուրիշ լինենք իրականում, բայց մի հատ սկսենք այդ մակարդակից, ուրեմն մի շատ լավ վարժություն կա, որը հանձնարարում է 20 անգամ գրավոր պատասխանել ով եմ ես հարցին, տալով տարբեր պատասխաններ, թիվը 20 պատահական չի ընտրված, դա այնքան մեծ թիվ ա, որ երբ որ շաբլոն մեր պատասխանները ինքներս մեր համար վերջանում են, ես մարդ եմ, ես տղամարդ եմ կամ ես կին եմ, ծնող եմ,
որդի եմ, ուսանող եմ, վերջանում են դրանք։ Մենք արդեն ուզենք, չուզենք, սկսում ենք մեր ինքնաճանաչումը խորացնել։ Իմիջիալոց այս մեթոդ դիկան որպես այդպիսին, ինքը հենց ստեղծվել է որպես ստրեսի կառավարում, որտեղ մասնագետները նկատել են, որ նույնիսկ երբ որ ստրեսի պատճառը մենք չենք, հա, մենք սկսում ենք ինքնամեղադրել մեզ։ Ինչ ուզում ա լինի, վերցնում ենք մեր վրա, եւ մեր ինքնագնահատական ընկնում է։ Երբ որ մենք սկսում ենք այդ հարցին պատասխանել, ով եմ ես, կամաց-կամաց վերականգնվում ա այդ ինքնագնահատական ասածը, գոնե այսպես ասած մենք մեր կենտրոնը, էպիկենտրոնը, միջուկը վերգտնում ենք։ Նույնիսկ եթե մեջը շատ բացասական պատասխաններ կան, բայց մենք մեզ գտնում ենք, այսինքն այ շատ կարևոր է գիտակից մակարդակի վրա մտածված, պատկասեք, որ ոչ մեկ այդ պատասխանները չի տեսնելու, դա անում եք ինքներդ ձեր համար, բայց արեք անպայման, դա կարող է լինել մի օր, կարող է լինել մի շաբաթ, այսինքն մենք վերցնում ենք մեզ այդ վարժությունը եւ փորձում ենք այդ ներքին ռեֆլեքսիան միացնելով ճանաչել ու գրել, այնքան միջև, որ այդ ցուցակից գոհ կմնանք։ Հետո երկրորդ փուլում մենք կարող ենք կողքը պլյուս ու մինուսով նշել, թե ինչից ենք, ինչը մեզ դուր չի գալի, որ կա մեր եսի մեջ, հա, ու դա հետո կլինի հետագայի համար ծրագիր փոխվելու համար, բայց որպես ստրեսի կառավարում անգամ այդ պոզիտիվ ու նեգատիվ գրածը արդեն բավարար է, որ մենք ինքներս մեզ ճանաչեցինք։ Ուրեմն հիմա մի փոքր անգիտակից մակարդակի վրա ինչ կարող ենք անել, տեսեք, մասնագետներից շատերը ասում են, որ մենք ինքներս մեզ չենք կարող ճանաչել այնքան ժամանակ, մինչև անսպասելի էքստրեմալ իրավիճակի մեջ չընկնենք, խնդրեմ, մենք ընկանք դրա մեջ։ Պատկերացնեք, որ եթե մեր ողնաշարը կոտրվել է, հա, մենք պիտի չէ դնենք ինչ-որ մի հենակ, կապենք, ուղենք, որպեսզի այն կարողանա նորից ապաքինվի ու կարգավորվի։ Նույն ձևով մենք ունենք հոգեբանական ողնաշար, ուժեղ ստրեսը կոտրում է մեջից, հատկապես ես ասեմ ձեզ ուժեղ մարդկանց, ծառերի օրինակը ձեզ բերեմ, եթե բարակ ծառը կճկվի, ուժեղ ծառը կկոտրվի, այսինքն իրականում ուժեղ մարդու տարած ստրեսը ինքը տասնապատիկ ավելի ուժեղ է, ու մենք սկսում ենք գիպսից, այսպես ասած հոգեբանական ողնաշարի գիպսից, որ մարդը կարողանա ուղղվի, ապաքինվի, այդ ով եմ եսը ինքը տենց պրիմիտիվ բան ա թվում, բայց ինչ որ տեղից թույլ ա տալիս մենք ինքներս մեզ նորից ճանաչելով, մեր ուժեղ կողմերը վերհանելով կարողանանք նորից ոտքի կանգնենք, այսինքն խոսքը գնում ա ռեսուրսների վերհանման մասին։ Մի հատ էլ ձեզ տեխնիկա ասեմ, ինքը ավելի պարզ է, հեշտ է, մտքում կարելի է անել, բայց էլի օգնում է ռեսուրսները շուտ վերհանել։ Պատկերացրեք, այսինքն հարց, ինչը ինձ օգնեց այդ դժվար իրավիճակից դուրս գալ այս մակարդակով, որով ես դուրս եմ եկել, այսինքն իրականում դժվարին իրավիճակից ամեն մեկը դուրս է գալի, ու եթե ինքը պատասխանի, թե ինչն է օգնել այդ մակարդակով դուրս գալ, դա իրան օգնելու է, հա, հիմա պատասխանենք, օրինակ դուք ո՞նց կարողացաք այդ ստրեսը հաղթել, ինչ է հատկապես օգնեց, որ կարացաք այն բարդ իրավիճակը, որում ենք իրոք բոլորս, ես հիշում եմ այդ պարտության օրը, երևի տենց մարդ չկար ու մայտերը չայրվեր, հա, այդ մանտրաժից ու այդ պարտության զգացողությունից մենք բոլորը զգում ենք դա ֆիզիոլոգիական մակարդակի վրա, այսինքն մենք մարմնով գտնվում ենք շատ վատ վիճակի մեջ, հիմա եկեք, հիմա բոլորս մեզ այդ հարցին պատասխան տանք, ու եթե իրար հետ կիսվեք, իրականում կհարստացնեք մեկդ մյուսիդ, հա, մենք իրար կհարստացնենք, որ ինչը օգնեց այդ մակարդակով դուրս գալ այդ շոկից։ Պրոցես է, չէ, ամեն ինչ պրոցես է, այս 30 տարի առաջ մենք հաղթեցինք և մերը դարձավ այս տարածքը, հիմա այդ տարածքը հանձնվեց, բայց էլի անցնելու որոշակի ժամանակ նորից է լինելու այդ պատմությունը, և վերջի վերջո մենք ինչ-որ պրոցեսի մեջ ենք գտնվում, այսինքն ոչինչ չի ավարտվել, հա, ու մեր հիմա հոգեվիճակից ու գաղափարախոսությունից շատ բան է կախված, ու ես այնպես հասկացա, որ այստեղ բոլորը, ով հավաքվել է, մարդիկ են, որոնք բավականին մեծ սոցիալական ազդեցություն դիրք ունեն, և դա նշանակում է, որ դուք կարող եք լինեք այդ գաղափարախոսությունը փոխանցողը, հա, որտեղ երբ որ մարդը մտնում է զոհի
կարգավիճակի մեջ ինքը այլևս չի կարողանում ինչ-որ բան անել։ Ես մի հատ այսպիսի փոքրիկ առակ պատմեմ, ուրեմն մի թագավոր, մի ուրեմն վիզիր ա ունենում, իմաստուն մարդ ա ունենում, որը խորհրդատու, այսպես ասած, որը իրեն անընդհատ խորհուրդներ է տալիս եւ մի անգամ ասում է, որ չկա այնպիսի իրավիճակ, որը կարողանա ինձ ընկճի ու կոտրի, ինչ իրավիճակ ուզում ա լինի, ես լավ ու ուժեղ եմ լինելու եւ որոշում ա սրա գլխին խաղ խաղա ու հրամայում ա, որ իրեն ընդմիջ, ցմահ, բանտում բանտարկեն, հետնել մի խոզի ձագ գցեն, որ իմանա իր տեղ ու նշանակությունը եւ մոռանում է իմաստուն մարդու մասին, անցնում է 10 տարի, թե 20 տարի, հիշում է մի պահ իր մասին, ասում է՝ մի հատ բերեք տեսնեմ ինչ վիճակում է։ Ուրեմն երբ որ բարձրացնում են բանտից այդ իր վիզիրին, տեսնում է ասած ուժեղ, ասած մուսկուլներով, ասած գեղեցկագույն մի տղամարդ փայլուն աչքերով դեմը կանգնած, ասում է՝ բայց ոնց է սա հնարավոր, ինչ ես դու արել։ Ասում ա, դե այդ խոզի ձագին ամեն օր բարձրացնում էի, իջացնում, բարձրացնում, իջացնում, խոզը մեծանում էր, իմ ուժերն էլ հետը։ Եվ այսպիսով ինքը ապացուցեց, որ փաստորեն այն, ինչը պիտի իրեն ընկճեր, կարողացավ ուժեղացնել։ Եվ այսինքն մենք հիմա ունենք հնարավորություն շատ զորանալու, հա, այն ապտակը, որ մենք ստացանք, կարող է մեզ մաքսիմալ ուժեղացնել։ Պատերազմի օրերին մենք Գորիս էինք գնում գալիս, որտեղ ամենաշատ տեղահանվածները Գորիսում էին ու այնքան հետաքրքիր է, որ Գորիսը իրոք ինքը թիկունքի քաղաք է եղել այդ ամբողջ ընթացքում ու ինչն էր հետաքրքիր, որ լուր էր, այ ինչպես ձեր ընտանիքը լուր դիմավորում, այն նույն ձևով ամբողջ քաղաքը լռության մեջ էր, բայց այդտեղ գալիս էին զինվորներ, որոնք մի 20 օր ենթադրենք չէին հնարավորություն չունեին լողանալու, շորերը փոխելու, փոխվում էին լուր, նորից շարժվում էին հետ կամ ինչ որ վիրավոր էին բերում եւ այլն գալիս էին հետ։ Իրոք, տեսեք, եւ ընտանիքի մոդելում, եւ մարդու մոդելում, հա, ընկեր, ընկերոջ հետ, եւ ընտանիքի մոդելում, եւ քաղաքի մոդելում երբեմն այդ լուր առանց խոսք իրար հասկանալու համաձայնեցված գործելը ինքը օգնում է եւ այս Սյուզին ասում էր նրա մասին, որ երբեմն մեզ այդ կենտրոնացվածությունը համաձայնացված գործելը խանգարում է։ Այո, մենք գիտենք, որ դա մեր մինուսն է մեր ազգի, այո, մենք գիտենք, որ մեր ինտելեկտի շնորհիվ երբեմն չենք կարողանում կենտրոնացնել մեր, մոբիլիզացնել մեր ուժերը մեկ տեղում, բայց իրականում բնազդային մակարդակի վրա եւ երկրաշարժից հետո մենք բոլորս պատրաստ էինք օգնել եւ օգնում էինք իրար, հա, եւ հիմա այս պատերազմի եւ հետ պատերազմյան շրջանում օգնում ենք իրար, այնպես որ բավականին լավ բնութագիր հոգեբանական տեսանկյունից կարող ենք տալ։ Մի ծրագիր առաջարկեցինք, գուցե տեսած կլինեք, քաղաքապետարանի հետ էինք դա անում, մենք վերապատրաստեցինք մայրերիս 13 հավասար խորհրդատու, այսինքն տվեցինք 13 հոգու հոգեբանական գիտելիքներ եւ օգնություն իրենց պատմությունը մյուսներին փոխանցելու, որպեսզի իրենք կարողանան հոգեբանական աջակցություն այլ մայրերի ցուցաբերեն եւ այն ինչ որ հոգեբանը չի կարող անել, իրենք կարող են անել։ Հոգեբանը, տեսեք, սահմանափակ է, որտեղ մենք օրինակ խորուրդ տալու իրավունք չունենք, մենք մարդուն կարող ենք օգնել, որ ինքը իր ռեսուրսները հանի, բայց ուղղություն ցույց տալ, խորուրդ տալ, երբևիցե դա կնշանակի միջամտել։ Իսկ հավասարը հավասարի պոզիցիայից մարդիկ կարող են իրենց փորձով են կիսվել, խորուրդել տան, մի հատ ասեն, «Էս ինչ ես անում», հա, եւ այլն, եւ այլն, այսինքն ավելի ազատ են։ Հիմա ձեր հարցին որպես պատասխան, թե ինչ մեզ սովորեցրեցին հերոսների մայրերը, որ իրենց համար, օրինակ, ծանր է տանել, երբ որ իրենց ասում են ցավակցում է, բայց նույն ձևով, երբ որ ասենք իրենք դուրս են գալի, վերջապես քայլ են անում, դուրս են գալիս խանութ կամ դուրս են գալիս հասարակություն, եթե կան մարդիկ, որոնք խուսափում են հայացքից, խուսափում են իրենց տեսնել, դա էլ ընդունելի չի։ Ասում եմ, լավ, բայց ինչը ձեր համար կլինի ամենաընդունելին, եթե ասում են մոտենան եւ մեզ ասեն հպարտ ենք, հա, ձեր հետ ենք, միասին ենք, այ այդ բարերը, հա, այդ շնորհակալության, հպարտության զգացման խոսքերը իրականում շատ ընդունելի են, ընդունում են, եթե մարդը ուղակի վերցնում է ծաղիկներ ու գալիս է երաբլուր եւ այդ ծաղիկները ուղակի լուր դնում է, այսինքն շատ մայրեր, օրինակ նույնիսկ այդ կադրերը ֆիքսում են, ֆոտո են անում, դնում, տեղադրում են Instagram-ի
Այո, որ միայն իմը չէ, փաստորեն անտարբեր չեն։ Մի ուրիշ կարգի գնահատում են կոմենտները նույն Facebook-յան, Instagram-յան, օրինակը պարտանում են նրանով, որ կարող է վիրավոր տղաների մայրերը իրենց գրեն, որ անհամեմատ է մեր կորուստը, հա, մեր կորուստները անհամեմատ են, իմ տղան միգուցե չունի ոտք ու ձեռք կամ գլխի կեսը, բայց ինքը կա, դուք չունեք, և մայրերը իրենց մեջ այդքան ուժ ունեն, օգնում են, հակառակ պրոցեսն է, օգնում են, այսինքն այ մենք չպիտի փակենք աչքերը, որպես ձեր հարցին պատասխան, մենք պիտի շարունակենք իրենց հետ շփվել։ Ուղղակի շփման մեջ այսպիսի սահմանափակումներ կան, հա, օրինակ նրանց, ով նոր է իմանում, հիմա արդեն շատերով պատերազմի ընթացքում իմացավ, որ ասենք որդին հերոսացել է, զոհվել է, իրենք արդեն մի տարի անցել է ու այն փուլի մեջ են, որ գիտակցել են, նույնիսկ կարելի է իրենց հարցնել, ինչպես ես, ոնց ես, իրենք այդ հարցին պատրաստ են պատասխանել, բայց ում ԴՆԹ-ի հետ նույնականացումը միջև հիմա տեղի չի ունեցել, ով Գերիի ծնող է, հարազատ է կամ անհայտ կորածի, այդ հարցով մենք մաքսիմալ վնասում ենք, հա, այսինքն ավելովա ուղղակի ողջունել և միանգամից հարցնել գործերից միասին ինչ-որ գործողություն։ Ոչինչ, եթե նույնիսկ ինչ-որ մի բան սխալվել է, եթե մարդը անկեղծ է, միշտ այդ անկեղծությունը զգացվում է, այնպես չի, որ ես ինքս չեմ սխալվել, ես ինքս մի անգամ հարցրեցի ինչպես եք, և պատասխաններ կամ, այդ մի պատասխանը կամ, այսինքն գոյություն ունեմ, հա, կամ, ինքը արդեն սովորեցրեց, այդ հարցը չտար, այդ հարցը տալ ուրիշ ձևով, հա, ինչպիսին նա քո զբաղվածությունը, ոնց են գործերը գնում առաջ, հազար ձև կա հարցնելու այդ նույն ինչպիսությունը։ Երբևիցե մարդուն չի կարող ստրեսի վերապրման փուլերում այդ ինֆորմացիան օգնել, մարդու համար այդ պահին կյանքը կանգնել է, մարդու համար այդ պահին կյանքը բացարձակ շարունակելի չի ու այդ բարերը ցավացնում են, մենք պիտի հարգենք մարդու իրավունքը այդ պահին կյանքի կանգը զգալու և գիտակցելու։ Այսինքն մենք ոչինչ չենք անում, ուղղակի իր կողքին ենք, հրավիրում ենք սուրճ խմելու, շփվում ենք, օգնում ենք, խոսում ենք բիզնեսից, գործերից, ամեն ինչից, առօրյայից, իհարկե տալիս ենք հարցեր տղայից, որդուց, ցանկացած մարդ, բայց ոչ սկզբի փուլում, հա, սկզբի փուլում այդ ցավը այնքան ուժեղ է, որ չես կարող խոսել դրա մասին, բայց մենք հիմա համարյա այդ փուլը չունենք, անցել ենք, հիմա այս փուլում, որում մենք գտնվում ենք, հաստատ մեր հերոսների մասին խոսելը մայրերին շատ ցանկալի է, չեմ կարա ասեմ հաճելի է, որտեղ ցավոտ է, բայց ցանկալի է, հա, եթե դուք այդ հարցը տաք, ինչպիսինն է եղել, Վահեն, Արմենը, Նարեկը, պատմում են, ու դա մեծագույն հարգանքն է, որտեղ դա մեկ անգամ ևս հնարավորություն է, որ ինքը իր վերապրի, որ տղան կա։ Այսպիսի մի ֆենոմենի մասին պատմեմ, որ իմանաք, որ կա ու կանխարգել եք, ինչքան կարող եք հասարակության մեջ։ Տեսեք, երբ որ մարդը սկում է և գալիս են ցավակցելու, ասում են ուժեղ եղի, ուժ ունեցի, կյանքը շարունակվում է, գնա առաջ, դու դեռ էլի երեխաներ ունես կամ կունենաս, ու չգիտեմ, այն ինչ որ ասում են, ինչ հասկացանք, որ պետք չի ասել, բայց երբ որ կինը, օրինակ, վերջապես իր մեջ ուժ է գտնում, ներկում է իր մազերը, լավ նայում է իրեն, դուրս է գալիսը պարտ, գնում է օրինակ խանութն ու մինիմում, դրանից են բոլորը սկսել գոնե կողքի խանութ գնալուց, իրեն ասում են՝ մի հատ հլը դրան տեսեք, այդ փաստորեն այդպես շուտ մոռացավ, հա, գնում է, դա սարսափելի է, այսինքն, հա, այսինքը տեղի ա ունենում հետևյալը, մենք հասարակությունս սկալու ամբողջ պատասխանատվությունը դրել ենք կորուստ ունեցող անձանց վրա, մեզ պետք է տեսնել իրենց սև շորերով, ցավոք, չակերտներով եմ ասում, մեզ պետք է տեսնել իրենց արցունքը չչորացող, եռաբլրից տուն չեկող, որտև այդ դեպքում իրենք վերցնում են այդ ընդհանուր մեր ազգային սկալը իրանց ուսերի վրա, և պիտի ուշադիր լինենք, հա, որպես հիմա ավելի գիտակից անձիկ, որոնք, որ հիմա մենք նստած ենք, քննարկում ենք, այս ֆենոմենները նկատել ենք, որ մենք թույլ տանք ու կանխենք հասարակության մեջ նման դեպքերը, այո, կինը իրավունք ունի ոչ միայն կինը, տղամարդ, ցանկացած կորուստ ունեցող անձ,
իրավունք ունի ոնց կուզենա հակնվել, դա այն դարը չի, հա, որ ինչ որ կանոններ կար, սեֆ, ով ասեց, ոնց զգում ա իրան, այդպես հաստատ հակուստի գույնով չի։ Հակառակը մենք սովորեցնում ենք մեր մամաներին, ասում ենք, որ քո տղան ինչպես կուզեր քեզ տեսներ, կուզեր քեզ տեսնել այդ սև շորերով, ծռված, արցունքաչ, ինչի համար այնքը զոհվել, նրա համար, որ դու լուսավոր լինես, դու ժպտաս, հա, այ մենք օգնենք, որ կարողանան մարդիկ վերականգնվեն, երբ որ կտեսնենք, որ այդ կանայք ու տղամարդիկ լավ են ու գտել են իրենց իմաստները, այդ պահից մենք կարող ենք ասել, որ մեր հասարակությունը վերածնվել է ինչ-որտեղ, հա, այս շատ կարևոր մի հատ փուլ է, ու մենք յուրաքանչյուրիս լուման դրա մեջ կարող է լինել։ Ինչից է սկսել մեր հասարակական այդ կազմակերպությունը հավերժ։ Իրենք ղեկավարը ստեղծել է պայմաններ, որ կանայք անպայման գնան մատնահարդարման, հետևում են հստակ մեկը մյուսին, որ հանկարծ չլինի, չներկած սպիտակած, դե բոլորի մազերը ցավոք ժամանակից շուտ սպիտակել են, չլինի սպիտակած մազ, չլինի ոչ կոկի քաքուստ, լինի մասաժ, եթե դրա կարիքը կա, լինի սպորտ, լինի անպայման զբաղվածություն, հա, իրանք զբաղվածություն, և իրենք դարձրել են չափանիշ, որ դու այդայ է նշանակում լինել ուժեղ մայր, ոչ թե հանձնված, կոտրված, այսինքն իրենք հիմա… Իհարկե, դա ուժը, տեսեք, նեգատիվ էներգիան նույնպես էներգիա է, կա էներգիայի փոխակերպման օրենք, չէ, եթե մենք թեկուզ այդ բացասական նեգատիվ էներգիան կարողանանք փոխակերպենք դեպի բարի լավ գործեր, ինչեր հիմա, դուք պատկերացրեք, հիմա մենք մեր ազգովի ինչեր կարանք անենք, մենք իրոք կարող ենք մեծ վերելք ունենանք, հա, միայն թե մնում է, որ կարողանանք իրոք այդ գաղափարախոսությունը ճիշտ կերտելով ուղենք մեր էներգիան, որը կարող է մեզ քայքայի լրի դեպի դրական գործեր։ Կարող եմ նաև բարձրաձայնել մեր թեժ գծի համարը, որը գործում է հիմա բոլոր քաղաքացիների համար, 060 834 777, հիշել է հեշտը, 834-ը էլի 7 է դառնում, հա, 834 777, յուրաքանչյուր քաղաքացի կարող է զանգել և բավականին երկար խորհրդատվություն ստանալ, ընդ որում մեր կողմից վերապատրաստած շատ լավ հոգեբան օպերատորներ են գծի վրա, ու նաև ուղղորդում են պատերազմի մասնակիցների, վիրավորում կամ հաշմանդամություն ստացած պատերազմի մասնակիցների ընտանիքի բոլոր անդամներին անվճար հոգեբանական օգնություն ցուցաբերող դեպի կենտրոններ, հա, այնպես որ փոխանցեք այդ համարը ձեր ընկերներին, ծանոթներին, 060 834 777, հա, թեժ գիծն է մեր, սիրով կպատրաստեք։